հերթա տես չնայում եք ոչ։ Հերթասնու առասարակ չեմ նայում, բլոգերից եմ օգտվում, կայքերից։ Ոչ, կարելի ասել համարյա չեմ նայում, նայելս էլ մենակ ֆուտբոլ, ուրիշ ոչ բան։ Չէ։ Ինչերից եք օգտվում տեղեկություն ստանալու համար։ Ինտերնետից։ Այսօր հերթատեսության համաշխարհային օրն է։ Կառավարությունը նախորդ շաբաթ հավանության արժանացրեց հերթատեսության եւ ռադիոյի մասին եւ հարակից այլ օրենքներում լրացումներ կատարելու վերաբերյալ նախագիծը։ Օրենքը համապատասխանեցվել է նոր համազգացության պահանջներին եւ նաեւ առիթը օգտագործելով նաեւ հերթատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի լծակներն են ավելացվել եւ ուժեղացվել եւ այդ մարմինը փաստորեն վերածվել է ոչ թե կարխավորող, այլ վերահսկող մարմնի, ինչը որ այնքան էլ ճիշտ չի, իդեպ հենց օրինագծում վերահսկվող եւ վերահսկում բառն է ավելի շատ օգտագործում, քան կարխավորում։ Մեդիայի ներկայացուցիչները գրություն են ուղարկել գործադիր մարմնին, խնդրելով ազգային ժողովից ետ կանչել օրինագիծը, քանի որ այն հանրային քննարկման չի ներկայացվել եւ հաշվի չեն առնվել նրանց կողմից ներկայացված առաջարկությունները։ Աշոտ Մելիքյանը նշում է, թե իրենց ասվել էր, որ ոլորտի ներկայացուցիչների կողմից արված առաջարկությունները հիմք կհանդիսան այն նախագծերի կազմման համար, սակայն ոչ միայն անտեսվել է դա, այլև ցանկությունը մասնակցել քննարկումներին։ Խնդրի մասին փորձեցինք լսել նաեւ քաղաքացիների կարծիքը։ Հայաստանում մամուլը ազատ է թե ոչ։ Կարծում եմ ոչ։ Մենք հիմնականում, քանի որ մարդկաց մեծ մասը ֆորումներին են նայում ու բլոգերան նայում, այդքան շատ կայքերին վրա ուշադրություն չի դարձնում, իսկ ինֆորմացիան կայքերից գալիս է լինում բլոգերից, հիմնականում ազատ է։ Չեմ կարծում, թե ազատ է։ Ում կողմից է վերահսկում այս պարագայում, եթե ազատ չէ։ Շատ տարողունակ հարց է։ Ես ցումամ կողմից, որ պետք է նրա կողմից է վերահսկվա, բայց ազատ չի։ Այդ ազատությունը թվացյալ է ինձ թվում։ Երևի թե այո։ Ինչի՞ տեսքով կարող է լինի ինֆորմացիայի սահմանափակում, թե ինչ։ Չէ, դե ասենք ամեն ինչ չի, որ մամուլը կարող է ազատ հիմա խոսել կամ թողարկել, լուսաբանել, հսկվում է, հա, բայց ավելի շատ ազատ է։ Ազատ կարող են, բայց կա չափ, որը չի թելադրվում մասնել։ Իշխանությունը վերահսկում է։ Մամուլը ազատ է թե ոչ։ Չէ, կարծում եմ, որ ամեն դեպքում մտածում են ինչ գրել կամ ինչ չգրել, ու կարծում եմ, որ ամեն դեպքում ճնշումներ կարող են լինել իշխանության կողմից։ Իսկ ինչի տեսքով դա կարող է լինել։ Չեմ կարող ասել, միգուցե այդպես բացահայտ հետապնդումների չենթարկվեն, բայց տարբեր ձևով սահմանափակումներ երևի հնարավոր են։